բյուջեի քննարկումը եւ զեկույցի համար հրավիրում եմ նախարարին զեկուցելու խնդրեմ պարոն Հայրապետյան Ministru, ce? Nu știu că vorbim cu ce. Խնդրեմ, պարոն նախարար, սկսեք զեկույցը. Ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել պարոն Հայրապետյանին. Որովհետև նիստը, համատեղ նիստը նախատեսված եղել ամսի 4-ին, բայց պարոն Հայրապետյանը այդ օրը Հայաստանում չպիտի լիներ եւ իր առաջարկությամբ խնդրակով մենք որոշել ենք այսօր անենք նիստը։ Ես սա գնահատում եմ մեծագույն հարգանք պարոն Հայրապետյանի կողմից ազգային ժողովի նկատմամբ, որովհետև կարող էր տեղակալելիս մեկը ամսի 4-ին գալ եւ ներկայացնել։ Ես իմաստով եմ գնահատում որպես մեծագույն հարգանք պարոն Հայրապետյանի կողմից ազգային ժողովի նկատմամբ, պատգամավորի նկատմամբ, բայց դուքին վարձայան մենք քվորում չունենք, հետևաբար նիստը չի կարող կայանալ։ Պարոն Աղազարյան, այս նիստերը քվորումով չեն եւ պատգամավորները մոտենում են, խնդրում եմ եկեք չխոչընդոտենք եւ անհարկի հարցերով, ամեն դեպքում գալու են պատգամավորները, ընդհանրապես մոտենում են։ Պարոն Աղազարյան, օրակարգը խնդրեմ չխաթարել, խնդրեմ պարոն Հայրապետյան, սկսեք։